Իմանալով, որ նախարարությունը չի հաստատի դպրոցի որպես պարտադիր առարկա, մենք ներկայացրել ենք որպես ֆակուլտատիվ, ֆակուլտատիվ ընդունվել է, բայց խնդիրն այն է, որ դա պետք է լինի իրոք պարտադիր առարկա. Եվ այդ առումով բնապահպանության նախարարությունը արդեն որ երրորդ անգամ այդ առաջարկով հանդես է գալիս, մշակել են ռազմավարություն, էկոլոգիական կրթության և դաստիարակության զարգացման ռազմավարության հավանություն տալու մասին կառավարության նախագծից ներորոշման, սա դեռ քննարկման ընթացքում է, ՄԱԿ-ում բավականին հանրային ՀԿ-ների ներկայացուցիչների հետ միասին քննարկել ենք բոլոր այն խնդիրները, որ մենք քննարկում ենք, բոլոր եւ այդ խնդիրները բոլոր այստեղ ներկայացված են, գրված է, որ դպրոցում անպայման պետք է լինի առարկա էկոլոգիական եւ նշված է, որ ցավոք մամուլը այդքան ակտիվ ավելի շուտ անդրադառնում է էկոլոգիական խնդիրների սիտուացիոն, եթե ինչ որ բան է տեղի ունենում, նոր արձագանքում է։ Չեք ասի, որ այդպես է, բայց որ իրոք մենք չունենք հիմա հեռուստացրագիր, որը հենց նաև կրթական նշանակություն ունենա, նշված է, որ ռադիոյով կարիք ոսվերա, բայց շատ կարճ է, և իրոք շատ լավ հաղորդաշար է, բայց շատ կարճ է, և մեզ մոտ էկոլոգիական մշակույթի ձևավորման խնդիրը լուրջ դրված է, ինչքան ես գիտեմ, գիտության կրթության նախարարությունն ունի իր դիտողությունները այս առումով, ես հույս ունեմ, մենք կմասնակցենք նաև հաջորդ քննարկումներին և կօգնենք, որպեսզի այս փաստաթուղթը անցնի։ Եվ վերջինը, որ կուզենայի ասեմ, բոլոր դեպքերում դուք տեսնում եք, ինչ է մոլորակի վրա կատարվում, դա այն երևույթն է, որ վաղուց էկոլոգները ասում են, որ ուղղակի ասեն շարունակենք, մոլորակը մեզ բանելու է, որպես մի տեսակ, որը խանգարում է իրեն, որը ուղղակի իրեն հավասարակշռությունի դուրս է բերում։ Հիմա արդեն եկել ենք այդ փուլին, ենք ասել, ՄԱԿ-ում անհանգստությունը շատ մեծ է, որտեղ մի փաստ մենակ ասեմ, որ վերջի 50 տարվա ընթացքում աղետների քանակը մոլորակի վրա եռապատկվել է, և բոլոր տվյալները կան, թե ինչ է եղել, հիմա այդ ուղղությամբ հենց գիտական հոդված են գրում, գրաֆիկները կան գանգուղակ, և պատահական չի, որ ընդունվել է ծրագիր կայուն զարգացման միջև 30 թիվը իրենք 17 նպատակներով, և սա ուրեմն գլխավոր ասամբլեայի նախագահ Պիտեր Թոմսոնի նամակն է, որ գնացել է բոլոր երկրներին, որտեղ կոչ է արվում երկրներին հենց անպայման ներառել ամբողջ հանրությանը, հատկապես երիտասարդությանը, կայուն զարգացման խնդիրների լուծմանը, իսկ այնտեղ 90%-ը էկոլոգիական նշանակություն ունի, և որ ամբողջ քաղաքակրթությունը պետք է փոխի իրեն մոտեցումները, և այդ մշակույթը պետք է ձևավորվի։ Հիմա այս բոլորը տեսնելով, մենք մի կողմից ոգևորվում ենք, որ շատ օբյեկտիվ գնահատվել է, մյուս կողմի տխրում ենք, որ շատ մեծ է տարբերությունը, այն ինչ, որ պետք է անել, և այստեղ գրված է, և այն իրավիճակը, որ մենք տեսնում ենք երկրում, որ լրիվ հակառակն է արվում նույն հանքարդյունաբերությանը, այս ընթացքում մի կողմից այն գրում, մի կողմից ամուսարին տալիս ենք դրական կարծիք, և վտանգում ենք և սեղանը, և ջերմուկը, և այս առումով մենք մի կողմից ասում ենք, ողջունում ենք, հույս ունենք, որ այս հայեցակարգերը, ռազմավարությունները, իրականացման գործընթացը իրոք կլինի, և դա նշանակում է, որ կարդինալ պետք է փոխվի մեր երկրի զարգացման առաջնայնությունները, հանքարդյունաբերությունը չպետք է հիմա լինի այս վիճակով, որպես առաջնային, նաև առաջնայնություն զարգացման, և ոչ միայն դա, և վերջապես էկոլոգիական մշակույթի ձևավորումը նույնպես, եթե բոլորը իրոք տեղի ունեցավ, այս բոլոր փոփոխությունները, որպեսզի այստեղ նպատակները դրած իրականացվեն, ապա մենք պատրաստ ենք աջակցել ամեն ինչով,
Եթե այդ տարբերությունը ծրագրեր, հայեցակարգեր, ռեալ կյանք գնալով շատանա, մեծանա, ապա մենք դարձյալ պետք է հուզգանք բողոքի ծարբեր երևույթների, պետք է փորձենք վիճարկել այս իրավիճակը, որովհետև իրոք Հայաստանը էկոլոգիական ճգնաժամ գնալով մտնում է էկոլոգիական ճգնաժամի մեջ և կարող ենք հասնել այն վիճակի, որ այլևս անդառնալի կլինի։ Շնորհակալ